Պուտինի մերձավորները, իր շրջապատը, լրահոսում այդպիսի մի տեղեկություն էր գրված, որ խնդրում են, որ նա հրաժարական տա։ Դուք հնարավոր համարում եք, որ այս սրման ֆոնին, որ ուկրաինական զորքերը կտրուկ արդեն մտել են Ռուսաստանի հենց տարածք, հնարավոր լինի Պուտինի հրաժարականը, հաշվի առնենք նաև, որ արտակարգ իրավիճակներ է արդեն հայտարարված և Բելգորոդի մարզում անգամ հնարավոր են համարում, որ Մոսկվայում հնարավոր է այդպիսի արտակարգ իրավիճակ հայտարարվի։ Այո, ինձ էլ է նման տեղեկատվություն հանդիպել, որ հրաժարականի խնդրանքով դիմել են, բայց նման խոսակցությունները վաղուց են եղել։ Եվ ես վստահ եմ, որ առընդհատ եղել են, որտեղ իր շրջապատում կային մարդիկ, որ հասկանում էին, որ Ռուսաստան այս պատերազմում հաղթելու որևէ շանս չունի։ Որևէ շանս չունի, այսինքն ինքը կարա, որտեղ հենց այն պահին, որ զգան Ուկրաինան պարտվում, մի քիչ շատ ավելի զենք կտան, Ռուսաստանը էլի կպարտվի, այսինքն անվերջ է ուկրաինական ռեսուրսը, ռուսական ռեսուրսը խիստ սահմանապակ է որ գնալով եւ ֆինանսական միջոցները եւ մարդկային ռեսուրսները, շատերին թվում է, որ Ռուսաստանում մարդկային ռեսուրսներն ավելի շատ են, ոչ, այդպես չի, որովհետեւ այնտեղ համընդհանուր մոբիլիզացիա, զորավակ միևնա չի հայտարարված, կա փողի միջոցով ասում են եկեք եւ այլն։ Հիմա նայեք, իմ կարծիքով մի սխալ բան է տեղի ունեցել ժամանակին, որը բարոյական առումով ճիշտ էր, բայց ասենք, ինչ ասեմ, չէր կարելի Պուտինին դնել այնպիսի վիճակի մեջ, որ ինքը հասկանա, որ եթե ինքը հրաժարական է տալիս, դրանով ամեն ինչ վերջանում է, ինքը դատվելու է։ Հիմա տեսեք, Հագայի դատարանը պատերազմի հանցագործը հայտարարել և ասում է, դու պիտի դատվես։ Հիմա Պուտինը նշանակման նա հանջի տեղ չունի, նա մինչև վերջի զինվորը, ռուսական զինվորը կրվելու է, որտև ինքը չի ուզում դատվի և գնա Միլոշովիչի նման կամ դատարանում թույն խմի մեռնի կամ բանտում իր ծերությունն անցկացնի։ Այսինքն այդ մարդը, ինչ ասեմ, անկում քշված Արնետը դառնում է շատ վտանգավոր, ավելին ասեմ ձեզ, շատերը տեսակետ են արտահայտում, որ 130 հազարից ավել մարդ Կուրսկ և Բլգորոդից տեղահանվել է, որ կարող է անգամ փորձանի տակտիկական զենք օգտագործի, ատոմային զենք տակտիկական օգտագործի, դրա համար սեփական բնակչությանը հանում են, որովհետև չեն ուզում շատ դժուժի, թե մեծ առումով Պուտինի համար ասել ռուսը վսյո ռավնո։ Խնդիրը հետևյալ, իմ ասածը դա է, այո, կարող է Պուտինն էլ հասկանա, որ լավագույն երկիր հրաժարականն է, բայց նրանք ասում են, որ մենք երաշխավորում ենք քո և քո ընտանիքի անվտանգությունը, բայց այդ դեպքում դա հնարավոր մենակ մի տարբերակով, եթե Պուտինը փախչում է այնպիսի երկիր, որտեղ նրան չեն հետապնդում և չեն հանձնում արևմուտքին, դա քիչ է, դա կարելի Հյուսիսային Կորեա, անգամ Իրանը չի լինելու, բայց նաև Պուտինը լավ է հասկանում, որ ինքը անգամ Հյուսիսային Կորեա եթե գնա, իսկ ինչ գիտի, որ իրան թանկ չեն վերավաճառի, այսինքն նույն Հյուսիսային Կորեացիները, ինչ որ մի բանի դիմաց եւ այլն, դրա համար այո, բարոյական տեսակետից ճիշտ էր միջազգային դատարանով նրան պատերազմ հայտարարելը, բայց տակտիկական առումով ինքը բարդություններ է ստեղծում, դրա համար տեսնենք ինչ հիմա ինչ կարա լինի, կարա իֆա կստանա Պուտինը, կարա ինչ որ բան լինի, չգիտեմ, ինչ որ հետը մի բան պատահի, ամեն ինչ հնարավոր է, որովհետև Ռուսաստանի վերնախավը, ինչպես հիշում եմ, մի քանի միլիարդ հատեր խոսում էին, ասում են, ինչ տարբերություն, ես Ժնևի լճի ափին դղյակ ունեմ մի քանի 100 միլիոն դոլարանոց, մի քանի միլիարդ դոլար բանկում փող ունեմ, այսօր իմ կրեդիտ քարտը չի աշխատում, ես ռեստորանում հաշիվ չեմ կարում փակեմ, ես աղքատ մարդ եմ, ասում է, դե իր աղքատը հարաբերական, ասենք կարող է մի քանի 100 հազար դոլար արկղով տուն ունի, բայց այդ միլիարդները ինքը չունի, հետևաբար այդ մարդիկ անձնապես տուժում են, իսկ այդ անձնական տուժված լինելը այդ օլիգարխների, որոնց զավակներն ու երեխաները արևմուտքում են ուսանում, որտեղ իրենք էին ամառները անցկացնում իրենց հաճելի ժամանակը, որտեղ իրենց կանայք և սիրույները գնում էին առև տուր անելու և այլն, հիմա այդ ամբողջը չկա, իրանք դարձել են սովորական, այսպես ասած, քաղաքացի խիստ սահմանափակ միջոցներով, դրա համար այո, Ռուսաստանի ներսում լարվածությունը Պուտինի շրջակայքում
կը լարվի, բայց ինչպեսին կլնի հանգուրացալությունը չգիտենք, որտեղ Պուտին ինքը որպես KGB-ի նախկին մայոր, ինքը փոգնդապետ զորացրվել է որպես, բայց ինքը մայոր է եղել, ամեն պարագային ավելի փորձառու է չթունավորվելու կամ չսպանվելու, քան շատերը։ Բաժանորդագրվեք ազգային ժողովրդավարական բևեռի YouTube-յան ալիքին։